Սիրելի հետևորդներ, բարի օր։ Այսօր ինչպես խոստացել էի, պատրաստելու եմ սերուցքային պանիր, որը իր համով նման է Ֆիլադելֆիա պանրին։ Այն օգտագործում են տարբեր ռոլերի, սուշիներ պատրաստելու, ինչպես նաև զանազան կրեմներ պատրաստելու մեջ։ Այս պանիրը օգտագործում են նաև ռուլետներ պատրաստելու ժամանակ, ինչպես նաև կարող եք ուղակի բուտերբրոդ պատրաստել եւ վայելել։ Շատ քիչ բաղադրիչներ են մեզ անհրաժեշտ։ Անհրաժեշտ է թթվասեր, բարձր յուղայնության պարտադիր եւ յոգուրտ։ Յոգուրտը ես վերցնում եմ այս Ակտիվիայի ֆիրմայի յոգուրտ, Ակտիվիա ֆիրմայի, այն պետք է առանց հավելումների լինի, այսինքն պետք է գրված լինի բնական կամ դասական, այսինքն ոչինչ մեջը չպետք է պարունակի բացի յոգուրտից, ինչպես նաև մեզ աղը պետք և կիտրոնի հյութ։ Հիմա յոգուրտն է պարտադիր բարձր տոկոսայնությամբ պետք է լինի։ Հիմա յոգուրտը կբացենք և կխառնենք թթվասերին։ Ահա, տեսեք, յոգուրտի մեջ ոչինչ չկա, ոչ մրգային կտորներ, ոչ տարբեր տեսակի հավելումներ չունեն։ Հիմա սա կլցնենք թթվասերի վրա, մեզ անհրաժեշտ է նաև քամիչ և մարլյա։ Այս գործողությունը լավ է, որ դուք սկսեք երեկոյան ժամի և 12 ժամ է պահանջվում, որպիսի այս պանիրը պատրաստ լինի։ Հիմա այս երկու բաղադրիչները լավ կխառնենք իրար։ Կավելացնենք աղը, բաղադրատոմսը, ինչպես միշտ կգտնեք տեսահոլովակի նկարագրության բաժնում։ Հիմա թթվայնություն, մի փոքր թթվայնություն հաղորդելու համար կիտրոնի հյութ ենք ավելացնում։ Շատերը նույնիսկ կես թեյի գդալի չափով սոդա են ավելացնում։ Ես գերադասում եմ կիտրոնի հյութը։ Հիմա այս ամենը լավ կխառնենք, որպեսզի համասեր զանգված լինի և բոլոր բաղադրիչները իրար խառնվեն։ Հիմա վերցնում ենք մեկ այլ աման, քամիչն ենք դնում վրան, մի քանի տակ, մի 6-8 տակ մարլյա ենք դնում և մեր այս ամբողջ զանգվածը լցնում ենք մարլյայի վրա։ Մարլյայի վրա լցնելուց հետո ծայրերը բերում ենք իրար վրա, կամ կարող եք ֆիքսել որևէ պինդ առարկայով կամ ուղղակի ռեզինով ամրացնել և թողնում ենք սառնարանում 12 ժամ, որպիսի քամվի, սիճուկը, հեղուկը դուրս գա և մնա միայն պանիրը։ Այս պանիրը նրանով է հարմար, որ և մաչելի է գնի առումով և ընդհանրապես լավ է, որպիսի տանը ունենակ տարբեր տեսակի կերակուրներ ու տեսներ պատրաստելու ժամանակ ձեռքի տակ մշտապես լինի։ Այն ավելի մատչելի է, քան սուպերմարկետում վաճառվածը։ Հիմա սա կդնենք սառնարան և մենք կմիանանք, երբ արդեն պանիրը պատրաստ կլինի։ Հարգելի հետևորդներ, 12 ժամն արդեն անցել է, մեր պանիրն արդեն պատրաստ է, տեսեք ինչքան սիճուկ է արտազատվել պանրից։ Երբ տեսնում եք արդեն հեղուկը էլ դուրս չի գալիս, ուրեմն արդեն այն պատրաստ է։
Հիմա փորձենք բացել եւ տեսնենք թե ինչպես է ստացվել։ Ահա, տեսեք ինչ պնդության է նուրբ։ Մենք փորձենք այն հանել, ես այսպիսի աման ունեմ պլաստիկ, փորձենք այն, տեսեք ինչ լավ կտրվում է, հեղուկ չկա այլևս, և մարլյայից է շատ հեշտությամբ անջատվում է, բավականաչափ շատ է ստացվել, ես մշտապես պատրաստում եմ, մոտավորապես 420-425 գրամի չափով ստացվում է։ Ավելի մաչելի, մի քանի անգամ ավելի էժան, քան խանութից գնում եք։ Ահա, այն կարող եք պահել պլաստիկ ամաններում, ապակի այսպիսի ամաններում սննդաթաղանթով ծածկված կամ էմալապատ ամաններում, իսկ նրա տևողության ժամկետը այնքան է, որքան թթվասերինը և յոգուրտինը։ Բերանը լավ ամուր փակում եք և դնում եք սառնարանում, իսկ ինձ չի թվում, որ այն երկար կմնա ձեր սառնարանում։ Տեսեք, նուրբ, բոլոր տեսակի կրեմների համար պիտանի օգտագործելու համար, ինչպես նաև կարող եք լավաշով ռուլետներ պատրաստել, ռոլեր պատրաստել, նույնիսկ բուտերբրոդներ պատրաստել, ավելացնելով ձեր սիրած համեմունքները, կանաչիները և այն արդեն պատրաստ է։ Կարող եք պատրաստել, մշտապես ունենալ ձեր սառնարանում և անհրաժեշտության դեպքում պատրաստել ձեր նախատեսված այդ օրվա կերակուրը կամ ուտեստը։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, սիրելիներս, մինչ նոր տեսահոլովակ։